Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուրեմն, շարունակելով միտքս, որ դուք շատ հմտորեն փորձում եք խուսափել բուն հացից, և դա արդեն բնորոշ գիծն է այս մեծամասնության, խոսքը գնում է կոնկրետ շատ լուրջ հարցի մասին, և դրանից դուք չեք կարող պարզապես խուսափել, իրականությունը շատ ճչացող է և անհայտ։ Գոյություն ունի մի ծրագիր, որը դուք եք հաստատել, և դուք ձևավորել եք մի կառավարություն, որը ծրագրի հետ որևէ կապ արդեն կորցրել է։ Եվ այս խզումը, սա նոնսենս է, սա դուք պետք է լուծեք, լուծման տարբերակը մենք ենք առաջարկել։ Ասում ենք, որ այս ձևով, որը իրար հետ չեն բռնում ծրագիրը և կառավարությունը, սա պետք է համապատասխանեցման բերվի։ Սա նշանակում է նոր կառավարության ձևավորում, նոր ծրագրի ազգային ժողով բերել, և ազգային ժողովը ստեղծված իրավիճակում, որտեղ ձեր նախարարներն են դա խոստովանում, որ ասում են, որ իրավիճակ է ստեղծվել, դե հո մենք վակումում չենք գործել, 21 թվին ի բանը ընդունվել, բայց հիմա իրականությունը փոխվել, փոխվել է իրականությունը, փոխեք ծրագիրը, փոխեք կառավարությունը, և եկեք այս ստեղծված մարտավերներին համապատասխան քայլեր կատարենք։ Մենք նաև առաջարկում ենք, որ ստեղծված իրավիճակը ոչ մի ուժի համար տանելի և հնարավոր չի, համախմբում անհրաժեշտ, որ այս բեկումը մտցվի այս երկրի կյանքում և մարտահրավերների հրավիրման և այս ընթքը բեկում կատարելու և լուծելու առումով։ Դուք մերժում եք դա։ Մերժում եք ըստ էության ինչ չեք ասում։ Ասում եք, հա, մենք մեծ ամաստություն ենք, մեզ մանդատ են տվել, մեզ ինչ ուզենք են էլ կանենք, մենք մի բան ասել ենք, կարանք ուրիշ բան անենք։ Սա նշանակում է պարզապես ստի փառաբանում։ Դուք ստի ու կեղծիքի փառաբանման պեկ զբաղված։ Եվ դա մեծամասնություն լինելով դարձրել եք պետական քաղաքականության հիմք։ Մյուս հարցը որ կա, հրճակել եք ձեզ ժողովրդավարության բաստյոն։ ժողովրդավարության բաստյոն հրճակելով երկու առնված նախագիծ ա եղել, որ հազարավոր մարդիկ ուզում են այդ հարցը քննարկի ազգային ժողովում։ Մեկը հայաքվեներ, 58,000 մարդ դիմել էր, ասում էր քննարկեք, այս հարցը դել եմ քննարկեք, ես ավարտում եմ։ Եվ ուրեմն ես մերժեցիք, արհամարեցիք։ Հիմա ամսի 9-ին, չէ՞, ազգային ժողովում չի քննարկվել։ Ամսի 9-ին հրավիրվել է հանրահավաք, բազմամարդ հանրահավաք, բազմահազար հանրահավաք։ Ձեր իսկ Իոնիսյանի հայտարարություններով է բազմահազար։ Եվ ուրեմն ես բազմահազար հանրահավաքը, այս դիմումը, որ մեզ տվել է, խորհրդանական ընդդիմությունը դա պարզապես ձևակերպել և ձեզ ներկայացրել է։ Հիմա դուք այդ էլ եք արհամարում։ Ավարտում եմ, այն, որ դուք իշխանությանը եկել, որ բոլորին սիրում եք, բոլորի առաջ խոնարհվում եք, սուտ է ուրեմն այդ ամեն ինչը, այլևս չեք սիրում, սառել է ձեր սերը, ինչ ա տեղի ունեցել։ Մի հատ դուք ինքներդ ձեր մեջ այդ վերլուծը կատարեք, իսկ ինչ եք սիրում բացահայտվում է։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր սիրում եք ձեր աթոռը։ Էս է իրականությունը և սա արձանագրվելու է։ Սրանից դուք չեք կարող խուսափել։ Դուք արդեն 2-3 անգամ ավելի երկար եք խոսում։ Ավարտում եմ, որտեղ չէ պետք արդեն ահագին դեր անջատեք բարձախոսը։ Անջատեք հարցը ձեր ձեռնա հիմա։ Շնորհակալություն։ Այո, գիտենք, որ մեր ձեռնա։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Այո, շատ ամեն ինչ սիրում եմ։ Պարոն Ռուստամյան, ավարտեք։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրեք, խնդրում եմ, էլի քաղաքացիական պայմանագրի հարգելի գործընկերներ, ուղղակի լրեք։ Պարոն Ռուստամյան, չեք ուզում իջնեք ամբիոնից։ Պարոն Ռուստամյան, ինչ աշխում, հասկացանք, 6 րոպե խոսում եք, 2 րոպե խոսում եք, դրա համար 6 րոպե խոսացիք, կգնաք կնայեք, հիմա հարգելի գործընկերներ, իմ համար միջև խոսքը հաջորդ բանախոսին փոխանցել է, իմ համար ակնհայտ է, որ թե ասելիքի բացակայության պատճառով հիմա փորձ է կատարվում սադրանքներ իրականացնել ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Ես զգուշացնում եմ ձեզ, ձեր այդ հեգնական խոսքը, մասնավորապես պարոն Խաչատրյան, բովանդակության բացակայության պարագայում անհալից վերաբերմունքը գործընկերների, պարոն Օհանյան, մի րոպե, մի ենթադրեք։ Եվ որ նույնիսկ դուք եղավ, կարող է ես վերջում ասում եմ, տեղից մի խոսեցեք, վերջացեք տեղից խոսալը։
Բանոհանյան, ուրեմն զբաղվեք ձեր գործով, դուք ինձ մի ասեք ես ինչով զբաղվեմ, հերիք եղավ, բոլ եղավ, եղավ, արեցիք, ինչ ուզեցաք արեցիք, լրեք, ուրեմն, ես ձեզ խնդրում եմ, հարգելի պատգամավորներ, չտրվել սադրանքներին, մարդիկ ասելիք չունեն, դատար կա բովանդակությունը, փորձում են սադրանքներ կազմակերպել, խնդրում եմ դա ի նկատի ունենալ։